Ամբողջովին վարչապետը պատգամավոր Հովհանես Իգիթյանի հայտարարել է, որ քննի չի տեսնում Ալիևի մեջ, որ քաղաքացիների կնա ադրբեջանական համայնքի ներկայացուցիչը։ Նախ ինչպես է վերաբերվում այս մտքին եւ ստացվում է, որ այդ ներկայացուցիչը եւ Արցախի նախագահը դրվում են հարցության վրա։ Դուք պատրաստ եք Արցախի նախագահ դառնալու դեպքում մասնակցել Նախ չի կարող այդ ներկայացուցիչը հավասար հարցության վրա լինի Արցախի նախագահի հետ։ Իհարկե նախկինում այդպես էր, 90-ականների ընթացքում կարծեմ այդպես էր, որտեղ մասնակցում էր եւ Արցախի ներկայացուցիչը հիմնականում արտաքին գործերի նախարարը եւ ադրբեջանի համայնքի, ադրբեջանցիների համայնքի ներկայացուցիչը։ Անընդունելի է, երբ որ Արցախի նախագահը նույն հարթության վրա լինի, ինչպես ադրբեջանի, ադրբեջանցիների համայնքի ներկայացուցիչը։ Բայց ըստ այդ հայտարարության, եթե մասնակցում են կողմերը, ես չեմ կարող գնահատական տալ, հավասար հարթությանն է լինել, թե չէ։ Ես եթե նախ չեմ քննարկում, եթե ընտրվեմ նախագահ, բանակցությունը, հարցի լուծումը, պահանջի նաև նրանց մասնակցությունը, եթե այդ միայն օգուտ ենք ունենալու, իհարկե դեմ չենք լինելու։ Եթե ուզում ենք հարցի խաղաղ կարգավորման իրական բանաձև ունենանք, որտեղ նորից նշում եմ Արցախի ինքնորոշման իրավունքը սակարկման ենթակա չի, սա նախապայման է, եւ եթե այդ նախապայմանը չընդունի, որևէ բանակցության մասնակցելը Արցախի ներկայացուցիչների անհիմն է։ Եթե նախապայմանը ընդունի Արցախի ինքնորոշման իրավունքը, որից հետո ես մասնակցելու, այսինքն Արցախի կողմը պետք է մասնակցի, այն ժամանակ արդեն բոլոր շահագրգիռ կողմերը թող մասնակցեն։ Ադրբեջանի բարքագից այս տարիներից ի՞նչ է հուշում, իրենք պատրաստ են նախ։ Ոչ։ Ոչ, դրա համար հարցի լուծումը տասնամյակներ ձգվելու է։ Դրա համար կարճել այսօր, որ հարցը լուծվել է առաջկայում, անիմաստ է։ Ազատություն։ Ինչ որոշում այդ հարցի վերաբերյալ ժամանակ։ Այն բազմաթիվ անգամ պատասխանել, նախ Արցախից զորք չի բերվել։ Եթե Արցախի, մենք բոլորը գիտենք, Արցախի զինված, ավելի ճիշտ պաշտպանության բանակը զինված ուժերի ստորաբաժանում է, եթե տեղից վերել Հայաստան, դա տեղաշարժ է եղել հայկական զինված ուժերում։ Այո, տեղեկություն ունենք, որ Արցախյան հատվածի բանը, դուք էլ եք տեղյակ, այսինքն մենք ինչ պիտի կրկնենք, որ Արցախյան բանակի, ավելի ճիշտ պաշտպանության բանակի, դա Արցախյան բանակը, չէ՞, պաշտպանության բանակի ներկայացուցիչ, ավելի ճիշտ ստորաբաժանումներից ընտրված զինվորականներ եղել են Երևանում։ Նայեք, մենք իրավունք չունենք գնահատելու հրամանները, քննարկելու հրամանները պաշտպանության զինված ուժերում, եւ երբեւե մենք չենք միջամտել հրամանները ինչպեսի ճիշտ է, թե սխալ է։ Կա նաեւ հստակ իերարխիա եւ հստակ կանոններ, օրենք եւ այլն, բոլորը կատարվում։ Երբեւե չի քննարկվել Արցախի պաշտպանության։ Այսինքն ոնց քննարկենք, եթե մենք լիազորված չենք եւ այդ իրավունքները մեր չեն։ Այդ նույնն է նշանակում, մենք Հայաստանը քննարկի Ղարաբաղյան տնտեսական ինչ որ հատվածը, այսինքն դա ճիշտ չի, մենք ունենք համաձայնագրեր ընդհանուր առմամբ տարբեր գերատեսչությունների միջև կարգավորում են, բայց բանակի հետ կապված դուք լավ գիտեք։ Որտեղ չեմ խնդիր տեսնում։ Ես չեմ քննարկում հրամանները։